2026 թվականի հունվարի 1-ից առողջության համընդհանուր ապահովագրության ներդրմանն ընդառաջ կարևոր է գրանցված լինել Արմեդ հավելվածում։ Արմեդ eHealth հավելվածում գրանցվելու կամ գաղտնաբառը վերականգնելու համար ներբեռնեք Արմեդ eHealth հավելվածը։ Սեղմեք գրանցվել կոճակը կամ գաղտնաբառը վերականգնելու համար մոռացել եք գաղտնաբառը տողի վրա։ Բացված պատուհանում լրացրեք ձեր բջջային հեռախոսահամարը և ծննդյան ամսաթիվը, ապա սեղմեք անձի նույնականացում կոճակը։ Լրացուցիչ ստուգման անհրաժեշտության դեպքում լրացրեք ձեր սոցիալական քարտի թվերը և կրկին սեղմեք անձի նույնականացում կոճակը։ Այնուհետև համակարգի հրահանգներին հետևելով անցեք անձի նույնականացում։ Սպասեք նույնականացման հաստատմանը։ Նույնականացումը ավարտվելուց հետո կստանաք համապատասխան ծանուցում, որից հետո սեղմեք «Շարունակել» կոճակը։ Լրացուցիչ հաստատման անհրաժեշտության դեպքում բացված պատուհանում կրկին լրացրեք ձեր բջջային հեռախոսահամարը և սեղմեք «Ուղարկել կոդ» կոճակը հաստատման կոդը ստանալու համար։ Բացված պատուհանում մուտքագրեք ստացված վեցանիշ կոդը։ Ստեղծեք գաղտնաբառ և հաստատեք այն։ Ստեղծեք լրացուցիչ անվտանգության PIN կոդը և հաստատեք այն՝ կրկին նույն թվերը մուտքագրելով։ Գրանցումը հաջողությամբ կատարված է։ Արմեդ eHealth հավելվածում կարող են գրանցվել միայն 16 տարին լրացած անձինք։ Մինչև 16 տարեկան անձանց տվյալները հասանելի են ծնողների Արմեդ eHealth հավելվածի կապակցված անձինք բաժնում։